Այս խանդում ճահապատված, բյուրթրչուններ կան վանդակված, կան թրչուններ մեծ արժեքի, կան և ցածր գնահատված. Ամեն մեկն իր վանդակում ունի մեկ ճախ երկու սրվակ, մեկը ջրի, մյուսը հացի, ճախն էլ ազատ ժամանցի. Կան մինի մահալ պայմաններ, գոյությունը պահպանելու, ջուրը խմիր ու հացը կեր, ու շատերը թրչուններից վարվում են ճիշտ այսպես, թեև զուրկ են կապույտ երկնից, բայց երջանիկ են նրանք կարծես. Ես պատրաստ եմ հիմնվել այս պողպատյա վանդակներում, ես չեմ հարգում նրանց, ովքեր նման են այս թրջուններին, ովքեր պատրաստ են ծլվլալ հանուն մի փոր հաց ու ջրի. Թրջունների բնավ չի չապվում նրանց երկերով, ոչ էլ գույնով փետուրների, այլ լով ճախրանքի տնչով, բոլոր մյուս թրջուններից միայն այս իսկ պատճառով համակրում են արծիվների և լի են խոր հարգանքով, բոլոր մյուս թրջուններից միայն այս իսկ պատճառով համակրում են արծիվների և լի են խորը հարգանքով. Այս խանութու ճանապատված բյուր թրջուններ կան վանդ